Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր խորհրդարանում անդրադարձավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորների Արցախ մուտքի արգելքին։ Ինչպես հայտնի է, երեք ազգային ժողովի Հայաստան եւ պատիվ ունեն Փաշինյանի պատգամավորները բոյկոտել էին ազգային ժողովի նիստը եւ հայտարարել, որ մեկնում են Արցախ։ Սակայն ռուս խաղաղապահները թույլ չեն տվել նրանց մուտքը։ Փաշինյանը իր խոսքում այսօր նշեց. Տարակուսանքի տեղիք է տալիս նաև այն փաստը, որ երեք Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը չի թույլատրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մի խումբ պատգամավորների մուտքը Արցախ։ Ինչու է տարակուսանքի տեղիք տալիս, որովհետև այդ գործելակերպը հակասում է նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության այն դրույթին, որ Լաչինի միջանցքից դրա համար է նախատեսված է, որ ապահովի Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կապը։ Այնինչ Երևանից ընդդիմադիր պատգամավորներն այն տեսակետն են արտահայտում, թե արգելքը եղել է Հայաստանի Հանրապետության իշխանությունների հրամանով։ Բանն այն է, որ պատգամավորների Արցախ մեկնելու մասին հայտարարությունից հետո ԿՊԱ-ական պատգամավոր Գուրգեն Արսենյանը նշել էր. Պահանջում եմ Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանությունից եւ անձամբ Նիկոլ Փաշինյանից վերանայել այն սկզբունքները եւ այն աշխատանքային գործիքակազմը, որը որ իրականացվում է Հայաստանի եւ Ղարաբաղի հանրապետությունների մեջ իրականացվող գործընթացներում։ Սակայն Փաշինյանն այս ամենը տարակուսելի համարեց, մինչ այս էլ հայտարարություններ տարածել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը, որում մտահոգություն էր հայտնել, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի ծառայողները չեն թույլատրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մի խումբ պատգամավորների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Նշվել էր, թե նշված գործողությունը հակասում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությանը։ Հայաստան եւ պատիվ ունեմ Դաշինքների պատգամավորներն ասում են, որ ռուս խաղաղապահներն իրենց այդպես էլ բացատրություն չեն տվել, թե ինչու թույլ չեն տալիս անցնել։